առաջի ոնց որ մասով ընդհանրական ներկայացնեմ, որ իմ ընկալմամբ չկա դատախազության կողմից ներկայացված այնպիսի հայց, որը առկա կառուցակարգերի կամ կարգավորումների պայմաններում, հաշվի առնելով թե սահմանադրական դատանի որոշման դրամաբանությունը, թե միջազգային փորձը, թե անգամ օրենսդրի կարգավորումները գործող լեգիտիմ հիմք ունի բավարարվելու։ Մենակ այս հանգամանքը, այսպես ասեմ, առկա կառուցակարգերի պայմաններում կանխորոշում է բոլոր տեսակի գործերի ելքը, իմ կարծիքով։ Հարցի այն մասին, թե մասնակիցներից ունեն, այսպես ասեմ, ինչ-որ շեմը հաղթահարող գույքային միավոր, թե ոչ, այստեղ ոչ թե դա կարևոր, այլ հարցը երբ թե ուրիշ մեթոդաբանությամբ պետք է հնչեցվեր, այն մեթոդաբանությամբ, որ կիրառվում է գործի շրջանակներում Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի կա, որ կարա այդ մեթոդաբանությամբ կամ այդ տրամաբանության դեպքում ունենա օրինական գույք։ Ես վստահաբար կասեմ, որ այն օրենքի կարգավորման իմաստով չունենք այդ խնդիրը, բայց այն մեթոդաբանությունը, որ կիրառվում է, այդտեղ բոլորս, ներառյալ դուք, մյուսները խնդրահարույց սուբյեկտներ են։ Դրա համար այդ կարգավորումները, որ այդ տրամաբանությամբ ու այդ մեթոդաբանությամբ է կիրառվում, պետք է փոխվեն կամ հստակեցվեն, որպեսզի թե իրավական որոշակիություն մտնի, թե այդ վարույթները դառնան ավելի վստահելի, վստահություն ներշնչեն եւ թե այդ վարույթները արդյունավետ դառնան։ Եկեք խոստովանենք, որ արդյունավետ չեն նաեւ այն պատճառաբանությամբ, որ այդ իմ մատնշած մեթոդաբանությունը սխալ եղանակով է կիրառվում։ Շնորհակալություն։